Բարև սիրելիներս, դուրս ենք եկել զբոսանքի։ Ճուտիկս նախաճաշեց, մի քիչ էլ կզբոսնենք, նորմալ է, ոչ ցուրտ է, ոչ տաք է։ Լավ, նորմալ ջերմաստիճան է, կզբոսնենք, գնանք տուն, ամուսինս կգա իրան, ու այդպես մեր օրը կանցնի Ճուտիկի հետ խաղերով։ Բարձրացրել ենք վերև Ճուտիս կուրտկան ու տաբատը անձրևային, լրիվ ջուր ու ցեխ ա եղել, որովհետև պառկել ա գետնին, ինչ որ կարողանում էր, էդ էլ անում էր։ Հիմա ասենց իրան որ թողեի չորանար, կեղտը կմնար կուրտկայի մեջ։ Թևերն ա շատ կեղտոտ, այսպես ցեխ ա եղել։ Հիմա կգցեմ լվանալու ու հետո որ շուտ չորանա։ Ես կսրճեմ, ռուլետս կիսուրս ա պատրաստել, սա էլ ամուսնուս ճաշն է։ Դե ինչ, սիրելիներս, այսօր այսքանը։ Բաժանորդագրվեք իմ ալիքին, գրեք մեկնաբանություններ, դրեք ձեր լայքերը, սիրում եմ բոլորիդ, ցտեսություն։